Դերասան Վարդան Պետրոսյանի մասնակցությամբ վթարի դեպքի վայրի զնության արձանագրությունը անթույլատրելի ապացույց ճանաչելու միջնորդությանը դատարանը կանդրադառնա խորհրդակցական սենյակում դատավճիռ կայացնելիս։ Այսօր նման որոշում կայացրեց Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Վաղինակ Մկրտչյանը։ Ըստ դատավորի միջնորդության հիմքում են դրվել որոշ վկաների դատաքննական ցուցմունքների վերաբերյալ եզրահանգումներ, իսկ դատարանը կարող է դրան գնահատել միայն վճիռ կայացնելիս։ Վարդան Պետրոսյանի պաշտպան Նիկոլայ Բաղդասարյանը միջնորդել էր դեպքի վայրի զնության արձանագրությունը ճանաչել անթույլատրելի ապացույց, քանի որ ըստ նրա քննիչն այն կազմել է մի շարք թերություններով և խախտումներով։ Ըստ Բաղդասարյանի արձանագրությունը միակ ապացույցն է, որի հիման վրա որոշվել է, որ վթարը տեղի է ունեցել ճանապարհի կողնակում, ոչ թե բանուկ մասում, ինչպես պնդում է Վարդան Պետրոսյանը։ Եթե ապացույցը ճանաչվեր անթույլատրելի, ապա ըստ դերասանի ներկայացուցչի Պետրոսյանը պետք է անհապաղ ազատ արձակվեր, իսկ գործը փակվեր։ Մինչև դատարանի որոշումը տուժողների ներկայացուցիչ Ռուբեն Բալոյանը միջնորդեց այն մերժել, ասելով, որ հաստատված է վթարի կողնակում տեղի ունենալու փաստը։ Բալոյանի պնդմամբ Վարդան Պետրոսյանի պաշտպանը ձևական շինծու հանգամանքների հիման վրա է ներկայացրել իր միջնորդությունը և առկա չեն այնպիսի էական խախտումներ, որոնց հիման վրա հնարավոր կլիներ արձանագրությունը ճանաչել անթույլատրելի ապացույց։ Արդյունքում ձևական պատճառաբանություններով ամբասանյալը խուսափի քրական պատասխանատվությունից և պաշից, ինչը լուրջ վնաս կհասցնի արդարադատությանը։ Վարդան Պետրոսյանի պաշտպաններն այսօր միջնորդեցին նաև նշանակել դատաձեռագրաբանական փորձաքննություն, որպեսզի պարզվի, թե արդյոք դեպքի վայրի զնության արձանագրության մեջ ընթերակա Գրիշա Գասպարյանի ստորագրությունը պատկանում է նրան։ Դերասանի պաշտպանները ներկայացրին ֆրանսիացի փորձագետի կողմից տրված մասնագիտական կարծիք, որում նշված էր, որ ընթերակա ստորագրությունը դեպքի վայրի զնության արձանագրության մեջ ամենայն հավանականությամբ նմանակվել է։ Միջնորդությամբ պետք է պարզվեր նաև, թե արդյոք երկրորդ անհայտ ընթերակայի անունից արված ստորագրությունները պատկանում են մեկ անձի։ Ինքը ընդունելով այդ հանգամանքը, որ ընթերակայի ընթանալուց էլ ինչի տակ ստորագրել էր, չկարողացավ որևէ բացատրություն տալ, իր բացատրությունը նշեց, որ դուք էլ ինձ հաստատուց տայք ստորագրել։ Չնայած թե գործով դատախազը, թե տուժողների ներկայացուցիչները չարարկեցին միջնորդության դեմ, դատարանը մերժեց միջնորդությունը անհիմն լինելու պատճառաբանությամբ։ Փաստը այն էր, որ ակնհայտ երևում էր անզեն աշկով էլ, որ ստորագրությունները տարբեր էր։ Երկրորդ փաստը այն էր, որ եվրոպացի փորձագետը Վերսալի դատարանի, վերակրիչ Վերսալի դատարանի փորձագետը ձեռագրաբանը գրել էր, որ դա նույն անձի կողմից չի դրված ստորագրությունը և պահանջել էր, որպեսզի ներկայացվի նմուշներ, ազատ նմուշներ և բնօրինակը, որից հետո վերջնական եզրահանգման ինքը կհանգեր։ Այսինքն մենք չունեինք միանշանակ պատասխան, որ դա այդ մարդու ստորագրությունը թե ոչ։ Մերժելա որովհետև ըստ դատավորի արձանագրության տակ դրված Վազգեն Կարապետյանի ստորագրությունը պատկանում է Վազգեն Կարապետյանին։ Այն դեպքում մենք պարզաբանում ենք, որ նման մարդ գոյություն չունի։ Հետևաբար դատանի այս հետևությունը անտրամաբանական է։ Եթե չկա այդ մարդը, ինչպես կարող է ստորագրությունը պատկանալ չեղած մարդուն։ Այնուհետև հաջորդ պարբերացան նա ներկայացնում է, որ այն, որ Գրիշա Գասպարյանի ստորագրությանը պատկանում, դա հիմնավորումա, որ Գրիշա Գասպարյանը նման ցուցմունք է տվել դատարանում, հետևաբար եթե դատարանը տվա ցուցմունք է տվել, ուրեմն կասկածի տակ դատանը չի կարող այդ փաստը առնել։ Ես հարց եմ տալիս, այդ դատախազը չէ՞ լսել այդ ցուցմունքը։ Պարոն Բալոյանը չէ՞ լսել, ես չէի լսել, բոլորս լսել ենք այդ ցուցմունքը և ներկայացրել ենք բավարար կասկածներ, որ հնարավոր է Գրիշա Գասպարյանի ստորագրությունը չլինի։ Իսկ եթե դա Գրիշա Գասպարյանի ստորագրությունը չէր, ես հիմա ավելի շատ եմ կասկածում, որտեվ անտրամաբանական մերժեց, եթե դա Գրիշա Գասպարյանի ստորագրությունը չէ, դա կեղծիկ է, պաշտոնական և այդ ապացույցը միանշանակ պետք է ճանաչվեր անթույլատրելի։ Վարդան Պետրոսյանն անազատության մեջ է գտնվում անցած տարվա նոյեմբերից հոկտեմբերի 20-ին Երևան-Եղվարդ ավտոճանապարհին տեղի ունեցած ավտովթարի կապակցությամբ։ Գործով հաջորդ նիստը տեղի կունենա նոյեմբերի 21-ին։